Եթերում Էպիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո։ Պաշտոնական այցով Իտալիայի Հանրապետությունում գտնվող նախագահ Սերժ Սարգսյանը այսօր Նեապոլիի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում ներկա է գտնվել նորին սուրբոզություն Տերտեր Գարեգին II ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի եւ կարդինալ Սեպեի մատուցած եկեղեցական արարողությանն ու հայոց ցեղասպանությանը նվիրված հուշակոթողի ջուղայի խաչքարերից մեկի կրկնօրինակի բացման եւ օծման արարողությանը։ 17 տարի առաջ այս վիրապում բանտարկված Անակի որդի Սուրենին հետագայում հայոց եկեղեցին դասելու էր ավակ սրբերի կարգին Գրիգոր Լուսավորիչ անունով։ Հայ առաքելական եկեղեցու համար նա երկրորդ լուսավորիչն էր առաքյալներից հետո եւ կարելի ասել մեր հավատքի մեջ սփռում դրեց, նոր ուժ դրեց, նոր հնարավորություն հասկանալու, գիտակցելու քրիստոնեության կարևորությունը։ Հայոց հայրապետի պատվին ոչ միայն մեր, այլև կաթոլիկ եկեղեցին տոներ ունի։ Դրանք մեծ շուքով նշվում են հատկապես Իտալիայի Նեապոլ քաղաքում, որի հովանավոր սրբերից մեկը լուսավորիչն է։ Նեապոլի պահապան սրբի անունը կրող եկեղեցում այսօր տոնին հավասար իրադարձություն է։ 5 դարյան դադարից հետո Գրիգոր Լուսավորչի գլխավոր մասունքը Գանգը վերադառնում է Սան Գրիգորիո Արմենո եկեղեցի։ Ինձ համար շատ ուզիչ է, որ հենց Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է Հայաստանից ավելի քան 2000 կիլոմետր հեռավորության վրա գտնվող այս քաղաքի պահապան Սուրբը, եւ որ մինչեւ օրս 16-րդ դարի այս հիասքանչ վանական համալիրը հարակից փողոցն ու հրապարակը կրում են նրա անունը։ Սա վկայում է հայ եւ իտալացի ժողովուրդներին մերձացնող խոր եւ անկախտելի պատմական կապերի մասին։ Նախագահը նշում է, որ իր համար հուզիչ է, որ հենց հայոց առաջին քահանայապետն է Հայաստանից ավելի քան 2000 կիլոմետր հեռավորության վրա գտնվող այս քաղաքի պահապան Սուրբը, եւ որ մինչեւ օրս 16-րդ դարի վանական համալիրը հարակից փողոցն ու հրապարակը կրում են նրա անունը։ Սա վկայում է հայ եւ իտալացի ժողովուրդներին մերձեցնող խոր ու անկախտելի պատմական կապերի մասին։ Լուսավորիչը կյանքի վերջին տարիներն անցկացրել է Դարանաղի գավառի Սեպուհ Լեռան Մանյայրում, որտեղ եւ վախճանվել է ու թաղվել նույն անձավում։ Վրդանես Սապարթևի կաթողիկոսության ժամանակ նշխարները վերաթաղվել են նույն գավառի Թորդան գյուղում, լուսավորչի տոհմական կալվածքում։ Հետագայում սրբի մասունքները հանվել եւ սփռվել են ամբողջ քրիստոնյա աշխարում։ Դրանցից կարևորը բաժին է հասել Նեապոլին, միայն թե գողանալու վտանգը ստիպել է այս ընթացքում մասունքը թաքցնել։ Լուսավորչի մասունքի վերադարձից զատ եւս մեկ կարևոր իրադարձություն։ Ջուղայի ամենագեղեցիկ խաչքարի կրկնօրինակն այսուհետ զարդարելու է Նեապոլի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու բակը։ Խաչքարը կերտվել է 1.5 տարվա ընթացքում։ Հայոց ցեղասպանությանը նվիրված հուշակոթող նոցվում է Գարեգին Բ. Ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունը կրող հրապարակում ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական ժառանգություն ճանաչված հայկական խաչքարի տեղադրումը նախագահ Սարգսյանի համոզմամբ եկավ լրացնելու Հռոմում, Միլանում, Պադուայում, Բարիում եւ աշխարի տարբեր անկյուններում գտնվող հայոց ցեղասպանության նվիրված հուշակոթողների շարքը, որպես խոսում վկա այն ոչրագործության, որ 1.5 միլիոն անմեղ կյանք խլեց։ Նրանցից շատերն այդպես էլ շիրիմ չունեցան։ Նման հուշարձանների առավել կարևոր առաքելությունը նրանում է, որ դրանք դառնում են նրանց հիշատակի հյուրատեսակ հանգրվան։ Այս խաչքարի խորհուրդն ավելին է, քանզի նրա բնօրինակը նույնպես անխնա ոչնչացվել է Նախիջևանի մնացյալ խաչքարների շարքում, զոհ գնալով Ադրբեջանի կողմից իրականացված մշակութային ցեղասպանության։ Այս անցագործություններն ունեն մեկ նպատակ. ոչնչացնել հազարամյա մշակույթներ, ջնջել ժողովուրդների հիշողությունը։
Միջոցառման ընթացքում մի խումբ հայ եւ իտալացի գործիչների նախագահ Սերժ Սարգսյանը հանձնում է Հայաստանի Հանրապետության պետական բարձր պարգևներ։ Պարգևները շնորվում են հայոց ցեղասպանության ճանաչման, Հայաստանի եւ Սուրբ Աթոռի միջև երկկողմ կապերի ամրապնդման, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչման, հայրենիք Սփյուռք կապերի ամրապնդման, հայ-իտալական մշակութային բարեկամական կապերի ամրապնդման գործում ներդրած նշանակալի ծավանդի համար։ Հանրապետության նախագահին շնորվում է Նեապոլ քաղաքի շքանշան, որը Սերժ Սարգսյանին հանձնում է քաղաքապետ Լուիջի դե Մաջիստրիսը։ Իսկ ամենայն հայոց կաթողիկոսը Սուրբ Աթոռում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Միքայել Մինասյանին շնորհում է ներսե շնորհալի մեդալ։ Տաթև Դանիելյան, Իվա Տատոնյան, Էպիկենտրոն։ Հանրապետության նախագահը ապրիլի 12-ին կայցելի Վատիկան, որտեղ կմասնակցի Սուրբ Պետրոսի տաճարում նորին սրբություն Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի մատուցելիք պատարագին, նվիրված հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը ուղերձ է եղել հայոց ցեղասպանությունը որպես մարդկության դեմ ուղղված հանցագործություն միջազգային գիտաժողովի առիթով, որին մասնակցել է նաև Արցախի թեմի առաջնորդ հոգևոր սրբազան Պարքև Սրբազանը, պատմաբաններ, քաղաքական ու մշակութային գործիչներ։ Չափազանց խորհրդանշական է, որ հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված միջազգային գիտաժողովն անցկացվում հենց Արցախում։ Ուղիղ մեկ դար առաջ հայ ժողովուրդը ենթարկվեց Օսմանյան Թուրքիայի պետականորեն ծրագրած եւ դաժանաբար իրականացրած ցեղասպանության, զրկվեց պատմական հայրենիքի մեծ մասից եւ դարձավ տարագիր սփռվելով աշխարհով մեկ։ Մարդկության պատմության մեջ հայտնի այդ աննախադեպ եղերնը չստացավ արժանի գնահատական, ինչն էլ ծնեց նոր ոճրագործություններ։ 1988-ին Սումգայիթում եւ 1990-ին Բաքվում կազմակերպված հայերի ջարդերը եւ Արցախահայության դեմ սանձազերծված պատերազմը դրա վառ վկայությունն են։ Արցախյան ազատամարտի տարիներին համայն հայությունը ոտքի ելավ մեկ մարդու պես՝ պաշտպանելու իր պապենական հողը, հնագույն լեզուն, հավատն ու մշակույթը, սեփական ձեռքերով կերտելու իր ճակատագիրը։ Մարդկության պատմության մեջ հայտնի այս աննախադեպ եղերնը չստացավ արժանի գնահատական, ինչն էլ ծնեց նոր ոճրագործություններ։ 1988-ին Սումգայիթում ու Բաքվում կազմակերպված հայերի ջարդերը եւ Արցախահայության դեմ սանձազերծված պատերազմը դրա վառ վկայությունն է։ Սակայն այս անգամ մեր ժողովրդին բնաջնջելու հակառակորդի ծրագրերը դատապարտված էին ձախողմամբ։ Վերջապես, պաշտոնապես մեր ժողովուրդը համարձակվեց սրբացնել այդ զոհերին։ Մասիսում ոցվել է հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված խաչքար։ Այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը եւ տարածքային կառավարման արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը մասնակցել են Մասիսի Սուրբ Գևորգ եկեղեցու Բաքում տեղադրված խաչքարի հանդիսավոր Օսման Արարողությանը, Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Գերաշնոր Տերնավասարդ Արքեպիսկոպոսի ձեռամբ։ Միջոցառումներն իրականացվում են, հիշում ենք, շնորհակալ ենք, հավատում ենք ապագային խորագրով։ Խաչքարը կանգնեցվել է եկեղեցու բարերար Մոսկվայա բնակ հայ գործարար Գագիկ Ադիբեկյանի հովանավորությամբ։ Նախատեսվում է նաև Մասիսի կենտրոնական հրապարակում կառուցել եղեռնի զոհերի հիշատակը խորհրդանշող և հավերժացնող պուրակ, որտեղ տեղադրված կլինեն այն պետությունների խորհրդանիշները, որոնք պաշտոնապես ճանաչել և դատապարտել են հայոց ցեղասպանությունը։ Մտահղացումը ծնվել է Մասիսի ժողովրդի կողմից խնդրանքը դեպի մեզ աջակցել, իրագործել այս ծրագիրը։ Սա իմ համար բարեգործություն չի, սա իմ հոգու, սրտի զոհն է, դեպի իմ հայրենիքը, իմ հարազատ տունը, հարազատ հողը։ Հայաստանում հավատարմագրված դեսպանների, արտգործնախարարության ներկայացուցիչների ու Երևանի քաղաքապետի մասնակցությամբ ծիծեռնակաբերդի խճճղում այսօր տեղի է ունեցել ծառատունք, որի ժամանակ տնկվել է ավելի քան 400 ծառ։ Միջոցառումը կազմակերպվել է հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի շրջանակում որպես նոր կյանքի խորհրդանիշ։ Բելարուսի եւ Ուկրաինայի, Ֆրանսիայի ու Իրանի դեսպանները միասին կողք-կողքի իրարոկնելով ծառ են տնկում, շեշտելով, որ անկախ աշխարհակաղակական խնդիրներից կենտրոնում միշտ խաղաղությունն է։ Ծառը նոր կյանքի խորհրդանիշ է, ուստի Հայաստանում հավատարմագրված դեսպանները խորհրդանշական նոր կյանք են տալիս ցեղասպանություն տեսած երկրին։ Պասադկա դիրեյը էտա սիմվոլ։ Ծառատունկը նաև հավերժ հիշողության խորհրդանիշ է։ Արդեն 6 տարի ես մասնակցում եմ ծառատունկի բազմաթիվ ծառեր եմ Հայաստանում տնկել։ Եվ երբ ես գնամ, առիթ կունենամ էլի գալու Հայաստան, տեսնելու թե ինչքան են մեծացել այս ծառերը, թորներից ցույց տալու եւ ասելու, որ ավելի լավ է ծառ տնկել եւ կյանք տալ, քան պատերազմել ու խլել ուրիշի կյանքը։ Я думаю, дай Бог даст возможность, что через Աստված որոշ ժամանակ հետո, երբ ես նորից գամ Հայաստան, այս ծառերը շատ մեծացած կլինեն։ Ես ուրախ եմ, որ այսպիսի միջոցառման եմ մասնակցում, որովհետև սա ամենակարևոր բանն է, ամեն ինչից կարևոր։
İranî despan Mohammad Reis առանձնահատուկ ոգևորությամբ է աշխատում, ասում է երկու հարևան ու բարեկամ ժողովուրդները միշտ են հոգատար եղել իրար նկատմամբ, եւ սա ոչ թե ձևական արարողակարգ է, որին պետք է ունենալ ձևական ներկայություն, այլ ծառտ ընկել նախ որպես խոսք պատմական իրողությունների մասին, ապա ներդրում Հայաստանի բնության մեջ։ It is very nice for the environment. Սա ամենահետաքրքիր ու ամենաարդյունավետ աշխատանքն է, մենք ծառ ենք տնկում հանուն ապագայի եւ հանուն բարեկամության։ Ծառ ընկել է դա ամամարտկային ինչ ասեմ արժեք է։ Իսկ յուրաքանչյուր ծառ դա նոր կյանք է, դա շարունակություն է, խորհրդանշական է, որ դարվում է 100-ը 100-երորդ տարելիցից ընդառաջ եւ ավելին հենց համալերի փեշերին։ Դեսպաններին ու քաղաքական գործիչներին միավորելու եւ ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված ծառատուն կանելու նախաձեռնությունը Երևանի քաղաքապետարանինն է։ Տարոն Մարկարյանն էլ է մասնակցում եւ 1+1 օգնում դիվանագետներին։ Այս րոպեին 2 ծառ արդեն տնկել եմ եւ համոզված եմ օրվա ընթացքում դեռ կարծեմ մի քանի տասնյակ ծառեր տնկել եմ։ Ոչ միայն ես եմ հետեւելու, ես համոզված եմ, որ բոլոր դեսպանները հետեւելու են իրենց տնկած ծառերին։ Ծիծեռնակաբերդի խճուղում ապրիլի 24-ին կանաչած կլինի եւս 400 ծառ։ Դիվանագետներից շատերի ներկայացած երկրները չնայած դեռ պաշտոնապես չեն ճանաչել հայոց ցեղասպանությունը, բայց չեն խուսափում այս կերպ գնահատել Օսմանյան Թուրքիայի իրականացած ոչրագործությունն ու հարգանքի տուրք մատուցել 1.5 միլիոն հայ զոհերի հիշատակին։ Նաիրի Հոխիկյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Քիմ Քարդաշյանը եւ նրա քույրն այսօր մեկնել են Գյումրի, նրանք Սուրբ Յոթվեր եկեղեցում են բարել։ Եկեղեցի այցելության ժամանակ երբ անվտանգության աշխատակիցները փորձել են փակել եկեղեցու դռները, Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աչապահյանը կարգադրել է, որ եկեղեցու դռները չփակեն հավատացյալ ժողովրդի առաջ։ Քարդաշյան քույրերը մի քանի ժամ են մնացել Գյումրիում, նրանք այցելել են նաեւ իրենց հեռավորազգական մարտուն Քարդաշյանի տուն։ Բրիտանական հեղինակավոր The Daily Mail պարբերականը հետևում է Քիմ Քարդաշյանի ու նրա ընտանիքի հայաստանյան ուղևորության ամեն քայլին։ Պարբերականն անդրադարձել է նրանց հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիր այցելությանը։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիր այցելած Քարդաշյանները կարմիր կակաչներ են դրել զոհերի հիշատակին, այդ ամբողջ ընթացքում լինելով լուրի եւ ինքնամփոփ, իսկ Քլոե Քարդաշյանն անգամ հուզվել է, գրել է թերթը։ Այնուհետև պարբերականը պատմական փաստեր է ներկայացրել ցեղասպանության եւ այդ առումով Թուրքիայի ժխտողական քաղաքականության վերաբերյալ։ Թուրքական հյուրի ետնել մի քանի տողով ներկայացրել է Քիմի ծիծեռնակաբերդ այցը։ Քիմ Քարդաշյանը 1915 թվականի իրադարձությունների 100-երորդ տարելիցի կապակցությամբ Երևան կատարած այցի ընթացքում այցելել է ցեղասպանության հուշահամալիր։ Քիմը եւ քույրը Քլոեն ցեղասպանության զոհերի հիշատակին հարգանքի տուրք մատուցելուց հետո կարմիր կակաչներ են դրել հուշահամալիրում, գրել է կայքը։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր տեղի է ունեցել կառավարության արտահերթ նիստ, որը վարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Օրակարգում եղել է 1 հարց։ Կառավարությունը որոշել է 2015 թվականի ապրիլի 23-ի աշխատանքային 5-7 օրը տեղափոխել 2015 թվականի ապրիլի 18 շաբաթ օր։ Որոշման ընդունումը պայմանավորված է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա կապակցությամբ ապրիլի 23-ի մեծ եղեռնի նահատակների սրբադասման արարողության անցկացմամբ։ Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի ոթամներ, ձեզ է առաջարկվում ապրիլի 23-ը հայտարարել ոչ աշխատանքային օր եւ դրա փոխարեն որպես աշխատանքային օր սահմանել ապրիլի 18-ը։ Դա պայմանավորված է սրբադասման կարողությամբ, որը տեղի ունենալ ամսի 23-ին։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն այսօր այցելել է Երևանի Մովսես Խորենացու փողոցում գտնվող ոսկու աշխարհ տոնավաճառ, կառավարության ղեկավարը ծանոթացել է ոսկու շուկայում ներկայացված արտադրանքի տեսականուն եւ գներին, զրուցել աշխատակիցների հետ, լսել մտահոգությունները եւ քննարկել դրանց լուծման տարբերակներ։ Ոսկու շուկայի աշխատակիցները խնդրել են վերանայել իրենց հարկերը եւ նպաստավոր պայմաններ ստեղծել առևտուրը աշխուժացնելու համար։ Վարչապետ Աբրահամյանը Էկոնոմիկայի նախարարին հանձնարարել է տոնավաճառի աշխատակիցների հետ քննարկել խնդիրները եւ ներկայացնել դրանց լուծման առաջարկները։ Մինչև այս կամ այն ամբյոնից Հայաստանի անունից հայտարարություններ են արվում հայկական մշակութային արժեքներն ու հուշարձանները ավերելու կամ պղծելու վերաբերյալ, մեր քթի տակ վանդալիզմի զոհ են դառնում բազմաթիվ հուշարձաններ, դրանցից մեկն էլ Խաչատուր Հակոբյանի արձագանք հուշարձանն է։ Նրա
նրանք, ովքեր չճանաչեցին արցանը, պետք չեն գնեն ենթադրությունների գիրկը։ Չէ, սա ոչ թուրք վանդալների, ոչ էլ իսլամի զինյալների թողած հետքը չէ, ոչ ավելի, ոչ պակաս մեր իսկ հայերի ձեռքով է արված։ Այնինչ բոլորովին վերջերս թուրք վանդալները գրել էին Լիոնի հայոց ցեղասպանության ուշարձանի վրա, նույնը գործողության տեսքով արել են Երևանից ոչ հեռու գտնվող արցանի հետ։ Ավերման առաջին դեպքը չէ, այն գրում է պարբերական բնույթ, ինչպես աշխարհի տարբեր ծագերում պղծվող այլ հուշարձանների դեպքում։ Կռնատ աղջիկը կամ մերօրյա վանդալիզմ, չգիտեմ ով որ ձևակերպմանը համաձայն կլինի, բայց որ արցանից այլևս ոչինչ չի մնացելու նախկին անունից ևս, դա արդեն հաստատ է։ Արձագանքի հետ արածի արձագանքները չուշացան, բայց տարիների ընթացքում այդպես էլ ոչինչ չփոխվեց։ Վերջին արձագանքներից մեկին հանդիպում ենք բավերագրող լուսանկարիչ Գերման Նավակյանի նկարներում հետևյալ մակագրությամբ։ Ասում եք, իսլամիստները անկարգություններ են անում Իրաքյան թանգարաններում։ Դե իսկ սրանք երևի մեր իսլամիստներն են։ Մշակույթի նախարարությունը անարձագանք չթողնելով արձագանքի արձագանքները պարզաբանել է։ Տեղեկացնում ենք, որ Խաչատուր Հակոբյանի արձագանք քանդակն ընդգրկված չէ կառավարության կողմից 2003 թվականի դեկտեմբերի 24-ին համար 17-93 N որոշմամբ հաստատված Կոտայքի մարզի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցուցակում, հետևաբար հուշարձանի կարգավիճակ չունի։ Այս պատասխանից ծիծաղեցնում է, որովհետև արձագանք արձանի կողքին մի ուրիշ արձան կա՝ Դավիթ Բեջանյանի հավերժության ժապավենը, որը ունի հուշարձանի կարգավիճակ, սակայն նույն քարոքանդ վիճակում է։ Այսինքն նշանակում է, կակ չկակ պաշտպանում եք, չեք պաշտպանում նույն հաշիվն է։ Եվ ընդհանրապես, մշակույթի նախարարի թեթև ձեռքով Հայաստանում կրկին բրոնզե դար է, ես ավելացնելու ոչինչ չունեմ։ Լծակը որն է, իրավապահ մարմինները զբաղում, այսինքն մարդը վնասել է, իրավապահ մարմինները զբաղում են, ինչ լծակի մասին կարող աստեղ խոսք լինի։ Մարդիկ պետք է հասկանան, որ հուշարձանին չի կարելի կպնել։ Մենք պետք է ցանկացած ձևով բացառենք այդպիսի երևույթները, որտեղ կարծում եմ շատ դժվար է յուրաքանչյուր արձանի կողքին մարդ կանգնացնել, որը կհսկի, կամ տեսախցիկ տեղադրել, որը որ այդ ամենը տեսախցիկն էլ չի փրկում, որտեղ դու գիտեք, եղան դեպքեր, երբ տեսախցիկ այսպես վավերացրեց, բայց որևէ փոփոխություն մարդկանց պահվածքի մեջ չեղավ, և մենք ընդհանուր առմամբ շատ այսպես ինչ ասեմ, դատապարտում ենք։ Երևան Սևան Մայրուղում 1980 թվականին տեղադրված բրոնզաձուլ այս արձանը չի գտնվում նաև Չարենցավան համայնքի իրավասության ներքո, քանի որ նրա տարածքից դուրս է։ Փոխարենը բարենպաստ տարածք է կերուխումների ու գինարբուկների համար, ապա ցույց է դատարկ շշերի առկայությունը, որոնք եղանակի բացմանը զուգահեռ ինտենսիվոր են ավելանա։ Իսկ մենք կշարունակենք հայտարարել, թե տեսեք, թուրք վանդալները, իսլամիստ գրոհայիններն ու զանազան բարբարոսներ պղծում են հայկական հետքը այստեղ ու այնտեղ։ Ցանկացած դեպքում ես կարող եմ մատնանշել, ասել, բայց մի հատ նայեք, տեսեք ինչ է։ Եվ ես կարծում եմ, նրանք, ովքեր որ շատ հաճախ մեղադրում են ուրիշներին հուշարձանները քանդելու մեջ, ես կարծում եմ, որ ինձ իրանք էլ առաջին ձեռքը բարձրացնում են այդ հուշարձանների վրա, որտեվ անհամատեղելի է մեր ձևը, մարդկային ձևը, այն արարքից, որը որ կատարում է, և դա պարբերաբար այդպիսի դեպքեր մեզանում լինում են։ Հուսով ենք ցուցադրվող կադրերը ախորժակ գրգռող ու երևակայության գիրկը գցող չեն լինի, նպաստելով նորանոր հուշարձանների ավերման։ Քրիստինե Սյուքեսյան, Աշրակ Մարտիրոսյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Միջազգային նորություն են տեսաշարով կներկայացնի գործընկեր Ֆրիդա Ղազարյանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման Պանամայում անցկացվող գագաթնաժողովին Լատինական Ամերիկայի ղեկավարներին վստահեցրել է, որ անցել են ժամանակները, երբ Վաշինգտոնը շահագործում էր այդ տարածաշրջանը։ Օբաման հայտարարել է, որ տարածաշրջանում անպատիժ միջամտություն ենթադրող քաղաքականության օրերն անցել են, և կոչ է արել ղեկավարներին հարգել ժողովրդավարական սկզբունքները, այդ թվում լսել հանրային բանավեճերը և հարգել մյուսների տեսակետները։ Պանամայի գագաթնաժողովի բացումից մի քանի րոպե առաջ Օբաման հանդիպել է Կուբայի նախագահ Ռաուլ Կաստրոյի հետ։ Առաջին անգամ նրանք հանդիպել էին 2013 թվականին Նելսոն Մանդելայի հուղարկավորության արարողության ժամանակ։ Պանամայում տեղի կունենա վերջին 50 տարվա մեջ առաջին պաշտոնական բանակցությունը Միացյալ Նահանգների և Կուբայի միջև։ Գազի ոլորտում Ռուսաստանի հետ գործակցության հետաքրքրվածությունը Սերբիայի կառավարությունում պահպանվում է։ Թուրքական հոսք գազատարի կառուցմանը Սերբիայի միանալու հարցը գտնվում է քննարկման փուլում։ Ռուսաստանում Սերբիայի դեսպան Սլավենկո Թերզիչը ասել է, որ մեկ ամսվա ընթացքում Բելգրադում սպասում է Ռուսաստանի էներգետիկայի նախարար Ալեքսանդր Նովակին։ Դա հանդիպում կլինի առևտրի և գիտատեխնիկական գործակցության միջկառավարական հանձնաժողովի համանախագահների մակարդակի։ Հանդիպման թեման կլինի հանձնաժողովի հերթական նիստի նախապատրաստումը, որն անցկացվելու է այս տարի Սերբիայում։
Եվրամիության երկրները գաղտնիության պայմաններում պատրաստում են Հունաստանը Եվրագոտուց հեռացնելու պլանը։ Դա կարվի այն դեպքում, եթե մայիսին աթենքը սնանք հայտարարվի։ Փաստաթուղթը պատրաստել է Ֆինլանդիայի ֆինանսների նախարարությունը Գերմանիայի հետ համատեղ։ Հեղինակները զգուշացնում են այս գարնանը բավական բարդ քաղաքական որոշում ներկայացնելու անհրաժեշտության մասին։ Եվրագոտու այլ երկրների լուր համաձայնությամբ սկսվել է գործընթաց, որը կարող է հանգեցնել Հունաստանը Եվրագոտուց հեռացնելուն։ Սլովակիայի արևելյան հատվածի բնակիչներն ականատես են եղել դիտարժան երևույթի երկնքով երկնաքարը անցել ու պայթել։ Երկնաքարի պայթելու տեսարանը ֆիքսել է այդ պահին ճանապարհով ընթացող մեքենաներից մեկում եղած տեսախցիկը։ Սլովակ աստղաբան Յան Սվորեն նշել է, որ տեսանյութում պատկերված է բոլիդ։ Բոլիդը խոշոր ասուպ է, որը պայծառությամբ գերազանցում է նույնիսկ Վեներային։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն ընդունել է Սփյուռքահայ ճարտարապետ բարերար Հովսեփ Սարաֆյանին։ Կառավարության ղեկավարը բարձր է գնահատել Սարաֆյանի օժանդակությունը ուղղված Հայաստանի համայնքներում տարբեր ծրագրերի իրականացմանը և հույս է հայտնել, որ հայանպաստ այդ ծրագրերը կկրեն շարունակական բնույթ։ Սփյուռքահայ բարերարն ընդգծել է, որ այսուհետև ևս կշարունակի աջակցել հայրենիքին։ Հայաստանի Հանրապետության համայնքների զարգացման գործում ներդրած նշանակալից ավանդի համար ճարտարապետ Հովսեփ Սարաֆյանին Հովիկ Աբրահամյանը պարգևատրել է վարչապետի հուշամեդալով։ Ապրիլի 26-ին 100 պարային խումբ քայլեր թե կատարելու ծիծեռնակաբերդի հուշահամալիր ու սքոպար պարելու 5000 հոկանոց խմբի 3 րոպեանոց պարը ծանր գովընդ կոտրին մարդկանց հիշատակելու ծիսապար է, տեղեկացրել է մշակույթի վաստակավոր գործիչ Բերդ համույթի գեղարվեստական ղեկավար Կարեն Գևորքյանը։ Նաև պարարվեստի վաստակավոր գործիչ Գագիկ Կարապետյանը բազմաթիվ պարուսուցների անունից միաժամանակ դժգոհություն են արտահայտել իրենց դպրոցներում այս տարվանից ներմուծած պարարվեստի դասավանդման վերաբերյալ։ Սա ոգու դաս չի, նախ պարի դասավ, եկեք էդ հարցելուց ենք, էդո ոգին փոխանցելու հարցը, մեկ։ Երկրորդը, ստացվերանենց, ով քիչ թե շատ կարողա, նա կարողա նաև դասավանդի պար, այսինքն որ դպրոցում երկերաշտյան ուսուցիչը չի կարողացել կամ քաշը չի ներել ներողություն աշխարհագրության դասերներ ֆիզկուլտի ուսուցիչին կամ աշխարհագրության կամ ինչ-որ մեկին այստեղ ամենասկզբից եթե նայենք բայց շատ բան անլուրջ վերաբերվում կա հասարակ նոր առարկան դպրոց մտնելու հենց այդ առաջի օրվանից ինչի անուն ֆրեդը լավ բան է պարում յարխուշտայ է պարում իմիջալյուտ շատ լավ նրա նման պարող չկա ֆրեդը ուջանցի չէ բերենք ֆրեդին մտցնենք դպրոց ասենք դաստուր Լավ պարը ուրիշ բան է, մանկավարժությունը ուրիշ բան է։ Մի քանի գեղչկական պար իմանալը իրանից չի ենթադրում ժողովուրդ ջան, ուրեմն մանկավարժ դառնալ։ Դա տարբեր բաղադրիչներ կան այդտեղ՝ պարի փիլիսոփայություն, հոգեբանություն, պլաստիկա, սիմվոլիկա, որոնք որ կարողանում են պարուսությունն ուրեմն բարձր որակավորում ապահովել։ Համակարգային ծառատունքին միացել են նաև արդարադատության նախարարության աշխատակիցները նախարար Հովանես Մանուկյանի գլխավորությամբ։ Մաշտոցի Պուրակից դեպի Մանկական Երկաթուղի տանող ճանապարհին նոտարական ծառուղում այսօր տնկվել է մի քանի տասնյակ ծառ։ Հովանես Մանուկյանը, որը բնության սիրահար է, փոքրիկ այգին հարստացրել է 1 կեչիով։ Ակցիան կազմակերպել էր նոտարական պալատը, որը 2013 թվականին ստանձնել է քաղաքի այս կանաչ հատվածի խնամակալությունը։ Տարածքը բարեկարգվել է, կանաչապատվել, նստարաններ են տեղադրվել։ Նախարարության ստորաբաժանումների աշխատակիցները այսօր նաև հաղթանակի զբոսայգում են ծառեր տնկել։ Իմ ամենասիրած զբաղմունքներից մեկը աշխատանքից դուրս ազատ ժամերին դա ագեգործությունն է, ծառ հիմնականում փշատերև ծառեր եմ սիրում եւ իմ այգին եթե մտնեք միանգամից կզգաք իմ վերաբերմունքը ընդհանրապես բնության հանդեպ եւ կանաչի հանդեպ։ Համակարգային շաբաթօրյակին մասնակցել է նաև Երևան ջուրընկերությունը։ Մաքրել են իրենց տարածքները եւ ծառ տնկել։ Երևան ջուրընկերությունը անխափան ջրամատակարարումից բացի մտահոգ է նաև շրջակա միջավայրի մաքրությամբ։ Երևան ջուրընկերության Աբովյանի Պուրակի ջրամբարների գոտին է կենտրոն վարչական շրջանը, հենց այստեղից է ջուր ստանում։ Ամեն անգամ ձմեռվանից հետո տարածքը մաքրում են մտածելով շրջակա միջավայրի պահպանման մասին։ Համակարգային շաբաթօրյակը եւս մի առիթ է գոտու բարեկարգման համար։ Շաբաթօրյակի ընթացքում Երևան ջուրընկերությունը մաքրում է իր տարածքներն ու ջրամբարների շրջակայքը։ Զեյթունի ջրամբարը շահագործում է 2006 թվականից աշտանը Բաքում ծառեր են տնկել, որոնց կողքին էլ հիմա նորերն են ավելանում։ Այս տարածքն ապագայում դառնալու է այգի հիմա մաքրում են եւ բարեկարգում։ Երևան ջուրընկերությունը անդադար ջրամատակարարումից բացի մտածում է նաեւ Երևանի գեղեցկացման մասին։ Վթարների պակասը թույլ է տալիս ավելի շատ ժամանակ հատկացնել նպատակի իրագործմանը։ Այսօր որոշեցինք օգնել քաղաքին, մասնակցել շաբաթօրյակին մեր ուժերի չափով,
այսօր պլանավորել ենք քաղաք մեր կողմից սպասարկող բոլոր սանիտարական գոտիներում, այսինքն օրվա կարգավորիչ ջրամբարների սպասարկման տարածներում իրականացնել մաքրման, ծառատունք, բարեկարգման աշխատանքներ։ Այսօր գրեթե 20 տեղամասերում իրականացնում է այս աշխատանքը։ Ծիծեռնակաբերդի ջրամբարն էլ ջրով է ապահովում Նորագյուղ, Կիլիկիա թաղամասերը։ Տարածքը մաքրում են դատարկ շշերից, չորացած ճյուղերից և աղբից։ Համակարգային շապատորյակի շրջանակներում, նաև մի քանի վարչական շրջանների տարածքներում իրականացնում ենք տեխնիկայով աջակցման աշխատանքներ, էքսկավատորներ, վերնատարներ և մասնակից ենք դարձել մեր քաղաքի մաքրման ավելի գեղեցիկ տեսքի բերման աշխատանքին։ Երևան ջուր ընկերությունը ծիծեռնակաբերդում 16-ացայտ աղբյուր և 2 հանրային զուգարան է կառուցել։ Հայերի ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ դա միակ նախաձեռնությունը չէ։ Այստեղ էլ գտնվում է Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանին ջուր մատակարարող ջրամբարը։ Վարչական շրջանը նախկինում ջրի խնդիր է ունեցել, իսկ հիմա Երևան ջուր ընկերության շնորհիվ բնակիչներն ապահովված են մշտական ջրով։ Աչքաթող չեն անում տարածքի մաքրությունը։ Ամբողջ ջրամբարի տարածքով տեսնում եք մաքրման աշխատանքներ, ծառատունքի աշխատանքներ, չոր ծառերի հետման աշխատանքներ և բարեկարգում ընդհանուր ամբողջ տարածքով։ Ապրիլի 24-ին Երևան ջուր ընկերության աջակցությամբ ծիծեռնակաբերդում բացվել է ցուցահանդես նվիրված հայերի ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Արամ Արարատյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Սիսիանում ծաղկած ծառերի վրա ձյուն է տեղում, այս պահին ծաղկած են սալորի բաղահաս սորտերը և ծիրանենիների մի մասը։ Օդերևութաբանների կանխատեսման համաձայն տեղումները կշարունակվեն ևս 3 օր։ Մասնագետները ծաղկած ծառերի ցրտարման մասին չեն շտապում կանխատեսում անել, ասում են ժամանակը ցույց կտա։ Լեռնային գյուղ է Սիսիանի շրջանի Բնունիսը, 50 տնտեսություն և 200 բնակիչ կա այնտեղ։ Բնունիսցիների հիմնական զբաղմունքը անասնապահությունն է։ Վերջին տարիներին էլ մարդիկ ավելացրել են հատկապես կաթու կովերի գլխականակը հասցնելով 200-ի։ Այս տարվա ապրիլից մթերվող կաթի գինը 160 դրամից իջել է 140-ի, առաջացնելով գյուղացիների դժգոհությունը։ Այս ես միացնում ենք, կաթը ես գնում ենք, շատ մաքուր է կծում, կեղտ մազման չեն գնում։ Սիսիանի շրջանի Բնունիսի գյուղապետն է, առավել որակյալ կաց ստանալու համար տարիներ առաջ է գնել կթի ագրեգատը։ Ապրիլ 1-ին լուրը, թե այսու հետ մթերվող կաթի գինը 160-ից 140 կդառնա, այստեղ որպես օրվա կատակ ընդունեցին։ 160 դրամով ենք տալիս մարտի վերջի մինչև, իսկ ապրիլի 1-ից սարքեցինք 140 դրամ, տեղերքը 130 դրամ։ Որ ոչ պանիրն է էժանանում, ոչ կարակը, ոչ մածունը, ոչ սմետան, ինչի համար օրինակ կաթը էժանանում, ինչի համար։ Քի այդ կյանքա, այդքան անտեսված, անօքնական, աննխիթար, տանջանքը շատ, չարչարանքը շատ, արդյունքը անարժիք։ Գյուղովին հավաքվել, խորթակցելու որոշել են, եթե մթերման գինը անփոփոխ մնա, այսուհետ կաթը չեն հանձնելու, մշակելու են։ Այստեղ էլ մեկ այլ խնդիր, գյուղ մթերքը թթվասեր պանիր կարակ վաճառել չեն կարողանում, մի քանի օր խոզատերերի բախտն է բերել, կաթով են կերակրել։ Որպեսզի կարողանանք գյուղացուն գյուղում պահել, ես իրենց կոչարեցի, որպեսզի նրանք անասուններ գնեն, վարկեր վերցնեն, հույս ունեն, որ պետք է սուբսիդավորված վարկերից վերցնեն, բայց ոչ մեկին չհասավ։ Սաշիկ Համբարձումյանը մեկն է այն բնունիսցիներից, որ գյուղապետի հորդորով մոտ 1 միլիոն դրամ վարկ է վերցրել, անասուն գնել, գյուղ տեխնիկան կարգի գցել, հույսով, որ մթերած կաթի գնով կմարի վարկը։ Ոչ չհանձնեն, ինչ անեն։ Պիտի տանեն այդ վարկերը, պակեն, տոկոս է գալի վերին։ Շատերի հույսը այդ կապն է, որ պիտի հանձնեն ու ինչ-որ մի բան ստեղծեն դրանից։ Փող միշտ է պետք, հատկապես գյուղացուն և հատկապես գարնանը, երբ հատիկը հողին պահտալ է, պետք ասում է Սաշիկ Համբարձումյանը։ Գյուղացուն իր չարչարանքից ու արտադրանք ուտելուց բացի բան չի մնում, բայց ոմենակ ուտելը չի վրա է բերում Սուսան Մայրիկը։ Այս ապրիլքի ո՞ր մենք ապրում ենք, քրքրվելու, տանջվելու, հազիվ հազ, անասնակերերին քվաքն, սալյարկա առնան, ինչի տեր ենք։ Հիմա Բնունիսում կաթ հանձնողների թիվը կտրուկ նվազել է, վստահեցնում է գյուղապետը։ Վլադիմիր Հովանեսյանը կաթ մթերող ընկերությունների ղեկավարների հետ անձամբ է խոսել, հորդորել վերանայել մթերող կաթի գինը։ Պատճառաբանում են, թե արտասահմանից կաթի փոշին էժան են ներկրում։ Ես նրանց ասացի, դե գնացեք դուք էլ կաթի փոշի առեք, անորատկացակից տարեք, վաճառեք, մեր քաղաքացիների խաբեք։ Բնունիսի գյուղապետի խոսքով գյուղացու համար փրկություն է կառավարության շուկայականի ցածր գնով տրամադրվող դիզվառելիքը, սերմացուն և պարարտանյութը։ Արմեն Հովակիմյան, Էպիկենտրոն, Սիսիան։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով հաճելի կիրակի ցտեսություն։